Հարությունյանը դիմել է դատարան իր պատիվ արժանապատվության հետ կապված եւ երեք իմ կողմից կատարված երեք հրապարակում է ներկայացրել։ Կարճ ցանկանում եմ անդրադառնալ այդ հրապարակումներին, որովհետեւ նույն Արսեն Թորոսյանը թող չմտածի, որ ինքը ինչ որ մի բան ասելու է, դատի է տալու, փորձելու է լրացնել, եւ մենք այդ մասին չենք ահազանգելու, չենք բարձրաձայնելու, դեռ ավելին եւ հարություն թող իմանա եւ նույն Արսեն Թորոսյանը թող իմանա, որ իրենց յուրաքանչյուր քայլը հասանելի է լինելու հանրությանը, բարձրաձայնվելու է եւ կրկնակի առիթը հանդիսանալու այս հարցերը, խնդիրները բարձրաձայնելու համար։ Եվ այսպես առաջին իմ գրառումը, որը վիրավորել էր Արսեն Թորոսյանի արժանապատվությունը։ Երբեմն զարմանում եմ, թե մարդ Արարածը ինչ աստիճանի ստորության է ընդունակ։ Խոսքս վերաբերվում է Արսեն Թորոսյանին, ով հանուն միջազգային կառույցում պաշտոնի, հանուն դոլարների խշշոցի, պատրաստ է հանցագործության։ Ես համոզմունք ունեմ, որ Էդգար Խորշուդյանի ազատումը պաշտոնից անմիջականորեն կապված է Չարաբաստի Գարդասիլի մասով Ապորինի եւ Հանցագործ հրամանի հետ։ Ժամանակի ընթացքում հանցանքի մեջ լողացող պաշտոնյան ի վերջո չի կարողանալու փրկվել հանցագործության ճահճից, իսկ ճակատին գրելու է հանցագործի պիտակը՝ «Մի վնասիր»։ Հիմա հերթով անդրադառնանք, այ իրեն վիրավորել էր ստորություն բառը, իսկ ստորություն ասելով ես չգիտեմ ինքը ինչի նկատի ունի, սակայն ստորություն ասելով ես ինչի նկատի ունեմ, որը նաև ներառված է բացատրական բառարաններում, ստորություն է վատությունը, անազնիվ, ոչ պատասխանատու արարքը։ Եվ այո, ես պնդում եմ, որ Արսեն Թորոսյանը կատարել է վատություն եւ հանրությանը եւ անձամբ Էդգար Խորշուդյանին պարտադրելով Նիկոլ Փաշինյանին Խորշուդյանին ազատել պաշտոնից, նա գտնվել նա անազնիվ է մեր հանրության հետ եւ կատարում է ոչ պատասխանատու քայլեր, քանի որ ինքն է հայտարարել, որ կատարում է կլինիկական փորձարկումներ եւ մեր երկիր, մեր նման երկրները պետք է մասնակցեն այդ կլինիկական փորձարկումների փուլին։ Ուրեմն, ինչ վերաբերվում է միջազգային կառույցներում պաշտոնի, ապա այստեղ անդրադառնամ պատճառներին, հա, այդ պաշտոնները ստանալու։ Մենք գիտենք, որ Արսեն Թորոսյան երկու Ապորինի հրաման է արձակել, մեկը համար 194 հրամանն է, որի համաձայն հիմա այս հրամանի, այո, 194 Ա հրամանն է, որը նա արձակել է սույն թվականի հունվարի 29-ին, եւ այս հրամանով նա ավելացրել է Գարդասիլ 4 պատվաստանյութի կիրառման տարիքային շեմը, ինչը բացարձակապես ապորինի է, քանի որ ամերիկյան FDA-ի, ամերիկյան CDC-ին, եվրոպական CDC-ին, նաեւ հենց Գարդասիլ արտադրող Merck ընկերությունը, նաեւ Գարդասիլի ներդիր թերթիկը ասում են, որ կոնկրետ Gardasil 4 պատվաստանյութը գիրառելի է մինչև 26 տարեկան։ Այսպիսով Արսեն Թորոսյանը, երբ որ բարձացնում էր հրաման էր տալիս, որ մինչև 45 տարեկան անձինք պետք է ստանան այդ պատվաստանյութը եւ ստիպում է, որպեսի պոլիկլինիկաների աշխատողները գնան, զանգահարեն, մարդկանց ահաբեկեն եւ այլն, թող Արսեն Թորոսյանը հասկանա, որ սա, այո, հանցագործություն է եւ այս ամենի համար ինքը պետք է պատասխան տա։ Այնուհետեւ նույն Արսեն Թորոսյանը հրաման է արձակել նաև պոլիոմիելիտի լրացուցիչ պատվաստումների մասին, 18 ամսեկանից մինչև 5 տարեկան երեխաների շրջան կատարվել են լրացուցիչ պատվաստումներ, ինչը նույնպես ապորինի է, եւ այս հրամանը նույնպես հակամարդկային հրաման եմ ես համարում։ Հիմա առաջին Գարդասիլի հետ կապված իրենք շահել են դրամաշնոր, 203,000 ԱՄՆ դոլար դրամաշնոր են շահել և ստացել են 64,200 սրվա Gardasil 4։ Իսկ պոլիոմիելիտի հետ կապված իրենք շահել են, ստացել են շուրջ 100,000 դոլար դրամաշնոր եւ շուրջ 300,000 դոլար էլ իրենք այլ աղբյուրներից են ստացել։ Ես ենթադրում եմ, որ դա կարող է լինել պետական բյուջեն։ Հետևաբար, ահա այս դոլարների խշշոցի մասին է խոսքը, այս դրամաշնորների մասին է խոսքը, որ ես նշել եմ։ Այս հրամաններն արձակելուց հետո Արսեն Թորոսյանը ստացել է երկու, ուրեմն, պաշտոն։ Մեկը առողջապահության համաշխարհային կազմակերպությունում նրա ստացած պաշտոնն է, որի մասին անձամբ Արսեն Թորոսյանը
ուրեմն կատարել է հայտարարություն, եւ մյուսը Գավի հիմնադրամում նրա ստացած պաշտոնն է։ Նշեմ, որ այս երկու պատվաստանյութը, որի առնչությամբ Արսեն Թորոսյանը տվել է այս երկու ստորագրել այս երկու հրամանը, մեր երկիր են բերում Գավի միջոցով, այստեղ նաև գործ ունի Արած բավականին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, UNICEF-ը եւ այլն։ Այսինքն մարդը կատարել է այս կազմակերպությունների, այսպես ասենք, ցուցումը, թե հետները պայմանավորվածություն է ձեռբերել, թող արդեն ինքը մեզ բացատրի, թե ինչ է արել, որի արդյունքում եւ գումարներ են եկել, ուրեմն դրամաշնորհեր են ստացել եւ ստացել է մարդը պաշտոններ։ Հետևաբար իմ արած հայտարարությունը, որ միջազգային կառույցներում դոլարանուն պաշտոնի հան դոլարների խշշոցի պատրաստ է հանցագործության, համապատասխանում է իրականությանը, իսկ հանցագործությունը իր տված ապօրինի երկու հրամաններն են։